Սիրելի հետևորդներ ջան, գտնվում եմ Պուլսմեդի տարածքում։ Այս տարածքը մենօր լրիվ պատահական։ Մտա մի խանութ։ Սենց անցնում ենք Ալեքսի հետ, Վարսահարդարի մոտ գնալու օրն էր։ Նայում, գրած ա զեղչեր տարբեր տեսակի։ Ու մինչև 50% հագուստներ կար, որ 50, հագուստներ կար 30։ Դե գիտեք, ես էլ պայուսակների հիվանդ մարդ։ Աչքս կերավ պայուսակների մի շարան, որ հենց այդ պահին սենց են, որ սիրտս թպրտում էր, ուզում էի վեր ունեմ, հետո ասում եմ՝ Անահիտ, քեզ զսպի, Անահիտ, քեզ զսպի։ Տուն եմ գնացել, սենյակ եմ գնացել, այդ մտքին, որ վախեն պայուսական։ Հետո երկու օր եկա, ինձ ստիպեցի, որ պետք է այն կողմ չգնամ, պետք է անցնեմ։ Ա, ես դե մի կանգ առա։ Միանգամից 99 նստեմ։ Երեկ չէ, առաջ օրը գնացի։ Ասում եմ, դե եթե կա, ուրեմն իմն ա։ Ուզում էի առնեմ, էլի փոշմանեցի, մի տեսակ, որ քու համար ա, մեր լոռեցիների բարբառով ասած, ղիմիշ չես անում, չգնաս միամիտ։ Բայց էլի թողեցի։ Հիմա այսօր, որ մեղքս ինձ թաքցնեմ, գալուց նայել եմ, նոր եկել կար, ասի, եթե էս վերջի օրն էլ լիմֆոդրենաժի մնացած լինի, ուրեմն դա իմ համար ա։ Նստինք տղուս հետ, այ այնտեղ կոֆե խմեցինք, Պուլսմեդի աջ անկյունում։ Ու մտածում եմ, առնեմ, չառնեմ, առնեմ, չառնեմ, բայց երևի թե գնամ առնեմ։ Տեսականին շատ ա, ես երկուսի մեջ եմ երկմտում։ Չեմ իմանում, որը վերցնեմ, որ հետո չփոշմանեմ։ Ինչևէ, իջնենք ներքև, տեսնեմ ինչ կա, չկա։ Ուրեմն այ են Պուլսմեդը։ Սիրելի հետևորդներ ջան, եկանք, եկանք։ Լավ, հավեսով գալիս ենք։ Դիր։ Փոխեցա։ Այ էս խանութն ա, սիրելի հետևորդները։ Տեսեք, 10-ից մինչև 40% զեղչեր ա։ Կա որ 50%։ Այն այս պայուսակներ։ Կոշիկներ։ Նայեք, միգուցե մեկի պետք կգա, որ շատ որակով խանութ է։ Նայեք։ Ասես այնտեղ եմ հավանում, չգիտեմ, կի մեկ էլ այս կանաչոտը։ Մեկ մտածում եմ դեղինը, մեկ մտածում եմ այս կրեմ կանաչը։ Բա, կարար։ Այս մեկը հաստատ չէ։ Մռայլ ասաց մեզ համար։ Հա, ոնց որ չէ։ Հետաքրքիր է։ Հեռախոսով աղջիկս բանացից տալիս, ասում եմ, թե պետք է գամ, որ տեսնեմ կամ բերես, որ հասկանամ։ Այստեղ են տեղը, որ հաստատ ասացիք չէ։ Ահա, Վստահ ասեցիք։ հաստատ ասի ու վստահ։ Ավելի շատ սա։ Ահա ինն ա օգնում։ Հա, պրծի գնանք պանգար։ Որ էս ավացում Հա, այս էլի հետևորդներ ջան, այս պայուսակը երևի մի շաբաթ գնում գալիս եմ, գնում գալիս եմ, ապրես մտածում եմ, առնեմ, չառնեմ, առնեմ, չառնեմ։ Հետո որ 40% էլ իրա գնից զեղչ եղավ, այ մարդասի առնեմ, ինչ անեմ, շատ հետաքրքիր դիզայն ունի, դեղին է, ինձ շատ է շփոթության մեջ գցում, քանի որ սիրելի հետևորդներ ջան, գիտեք, դեղինի հիվանդ եմ կոպիտ ասած, բայց արի սենց գնանք, հետո նայեցի, հասկացա, որ կրեմը ավելի ճիշտ էր, էլի, դեղինի հետ են սիրենուին Ալեքս, արի, մի քիչ այն չէր, չվազես։ Սպասի։ Ավտոբուսը չի։ Ավտոբները չի թող։ Օ, սիրելի հետևորդներ ջան, չգիտեմ։ Վերցրեցի Երևանի էս ալավը, որ էս կոմարի հետ արի։ Ակցիաները շատ են, առածը ապրանքը որակյալ է ալնում։ Ինչ անեմ։ Մեկ-մեկ ես ինձ նվեր կարամ, չէ՞ անեմ։ Դրա իրավունքը ոնց որ թե ունեմ։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, երեկոյան կողմա։ Փակի դուռը, Ալեքս ջան։ Հմի ասելու եկա, նայ, դե ինչ այդքան ասիր ու ասիր, ասիր ու ասիր, ցույց չտվիր, այս տոպրակն ա, սիրելի հետևորդներ ջան։ Այն դեղինը գիտեք է, դա դեղինի կոպիտ ասած հիվանդ եմ, շատ սիրում եմ դեղին գույնը, բայց դեղինի հետ հաճելի էր այն, օրինակ, սիրենվու տեղը, եթե սև լիներ, շատ հաճելի կլիներ։ Ես որոշեցի վերցնեմ այս գույնը, ինքն ավելի համեստի մեջ է, ավելի շատ սիրուն է։ Իհարկե իմ աչքին, ճաշակին ընկեր չկա։ Պայուսակի տեսքը հենց արդեն ամեն ինչ ասում է, ինքը Բագո ֆիրման է, հետո նկատած կլինեք, այդ կարգը ես տենց բրենդամոլ չեմ, որ բանի մեջ ես ինձ լավ եմ զգում, որ բանը իմ աչքը շոյում է, Ալեքս ջան, դուռը փակի, էդ էլ ինձ դուր ա գալիս։ Մի շաբաթ կլինի ու ավել, ես այս պայուսակները սենց աչքադրել էի, սիրելի հետևորդներ ջան։ Տեսքը էսպիսին էր, բավականին էլ զեղչվել ա, խանութի տեղն էլ ցույց եմ տվել, բավականին որակյալ ապրանքներ կային, բաներ կային, որ ինձ էլի դուր եկան, բայց վերջ էլի, պահը էլ չէր թելադրում։ Այս մասում ունի գրպան, լավ էլ մեծ գրպան ա ու շատ հարմար ա, այս դրսի գրպաններով պայուսակները, հլա ուշադրություն դարձրեք ու տեսեք, թե ինչքան հարմար են, չափից չափ։ Կոճկելու պահն ա, շատ հարմար, ուշ կփչանա, ինքը սենց ա, էս էլ սենց ա։ Հիմա ես սիրում եմ, որ ինքը համ փոքրոտ լինի, միևնույն ժամանակ տարողունակ լինի։ Ինչ ունենք իրա մեջ, մի հատ սենց բան, իրա երկար կանտը, որ մտածում եմ դժվար թե օգտագործեմ, սենց տոպրակ, Այս բաները ոնց բոլոր պայուսակները մա։ Ինչեր ես, ոնց են ասում, unboxing։ Իրա կլաչնամ, գիտեմ ասելու եք, բարով մաշես, մեջի գույնն է, այն դեղինը, կլաչը դեղինն էր, սա էլ շագանակագույնն է, չեմ բացել, որովհետև իմաստ չկար էլի, սենց է, սովորականի պես, քարտերի տեղ, գումարի տեղ, կարևորը կոպեկի տեղը կա, բարով մաշեքն էլ անենք, այսինքն ցեպը մի հատ տանենք, բերենք։ Վերջ, սիրելի հետևորդներ։ Սա էլ իմ պայուսակը, շատ հարմար չափ է, շատ, չափից շատ։ Էսա բռնեմ ու կտենաք։ Ես ուզում էի ունենամ այս չափի պայուսակ, հեշտ, հարմար, թե գուցես չի ընկնի ու շատ հարմար է։ Ձեռին բռնած էլ է հարմար։ Մի խոսքով, գիտեմ, ասելու եք բարով մաշեք, ես էլ ասելու եմ շնորհակալություն, այսքան բան։ Ահա, ամեն դեպքում, սիրելի հետևորդներ, լույսը բացվել է ու դե մարդ ես ուզում ես դուրս գաս էս կողմ, էն կողմ, էն կողմ։ Որոշեցի, որ այս սիրունին օգտագործեմ ու եկեք բացենք։ Սա չգիտեմ, հմիկ օգտագործեմ, թե չէ, բայց էլի նույն Բագո ֆիրման իրա սենց բաներով ինձ թվում է այդքան էլ չի հարմար լինի, որովհետև այ այս մասերը մի տեսակ բաց են ու ինձ անհարմար է։ Դեռ չգիտեմ կօգտագործեմ, թե չէ, բայց նայեք ինչքան ինքը տարողունակ է, այսինքն կարամ ես իմ և ձողս տեղ դնեմ, օծանելիքս, խոնավանձեռոցիկ, էս չեմ դնի, կհանեմ մեջից, երկու րոպե խանգարեմ ու գոհարտոտ։ Չէ, ես եմ քեզ Չէ, եկեք տեղափոխեմ։ Անջատվել է։ Տոպրակ, որը միշտ է պետք։ Մի պայուսակից մյուսն եմ տեղափոխում։ Սրանք ցավազրկող, խոնավանձեռոցիկ, պորտման, ոնց սիրում ենք շատերս ասենք։ Ահա։ Ձողս էլ կտեղավորի, այդ ամենակարևորն է իմ համար։ Սիրելի հետևորդներ ջան։ Ահա։ Իմ շրթներկը ու վերջ։ Օպա։ Էս էլ դնենք։ Ու այ հիմի ասենք բարով մաշես։ Գիտեմ ասելու եք բարով մաշես, ես էլ ասելու եմ շնորհակալություն։ Գնաց։